Այս տարվա առաջին երեք երամսյակներում թե Հայաստանում, թե Հայաստանի շուրջ իրավիճակը շարունակում է լարված մնալ, պահպանելով անորոշության վիճակը տնտեսությունում։ Այս մթնոլորտում տնտեսվարողները համապատասխան վարքագիծ են ցուցաբերում, որին արձագանքում են նաև գները տարբեր ոլորտներում։ 2024 թվականի երրորդ երամսյակում նախորդ տարվա նույն երամսյակի համեմատ գներն աճել են 1.1%-ով։ Նկատենք, որ դեռևս այս տարվա առաջին երամսյակում նախորդ տարվա նույն երամսյակի համեմատ հանրապետությունում գնը ընկում էր, որը կազմում էր 1.2%։ Հայաստանի և Ռուսաստանի միջև ապրանքաշրջանառության ծավալը այս տարվա հունվար-օգոստոս ամիսներին կազմել է ավելի քան 8 միլիարդ դոլար, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ կրկնապատկվելով։ Ռուսաստանից Հայաստան ներմուծման ծավալը կազմել է ավելի քան 7 միլիարդ դոլար, իսկ Հայաստանից Ռուսաստան արտահանման ծավալը հասել է 1 միլիարդ դոլարից ավելի։ Այս տարվա սեպտեմբեր ամսվա ընթացքում արձանագրվել են հսկիչ դրամարկղային մեքենաների կիրառման կանոնների խախտման 249 դեպք և շուրջ 131 միլիոն դրամի չափով տուգանք, այս մասին հայտնում էր ՊԵԿ-ը։ Արձանագրված խախտումներից 11 դեպքով 11 հարկ վճարողի մոտ արձանագրվել է 1 միլիոն դրամ և ավելի տուգանք, ընդհանուր 65.6 միլիոն դրամի չափով։ Այս տարվա հոկտեմբերի 16-ի դրությամբ էլեկտրոմոբիլների ներմուծման սակագնային քվոտայի մնացորդը կազմում է 88 հատ։ 2025 թվականի քվոտայից օգտվելու համար անհրաժեշտ կլինի Հայաստան ներմուծված տրանսպորտային միջոցի համար մաքսային հայտարարագիրը կամ մաքսային մուտքի օրդերը ներկայացնել և գրանցել 2025 թվականի հունվարի 1-ից սկսած։ Արտարժույթի միջազգային հիմնադրամի գնահատականների համաձայն բոլոր երկրների ընդհանուր պետական պարտքը այս տարի կգերազանցի 100 տրիլիոն դոլարը, կազմելով համաշխարհային ՀՆԱ-ի մոտ 93%-ը։ Համաշխարհային պետական պարտքի ցուցանիշը շատ բարձր է և կաճի մինչև տասնամյակի վերջը։ 2030 թվականին այն կհասնի ՀՆԱ-ի 100%-ին, թեև պարտքը կանխատեսումների համաձայն կկայունանա կամ կնվազի երկրների մոտ 2/3-ում, սակայն այն կմնա զգալիորեն ավելի մեծ, քան սպասվում էր մինչև համավարակը։ Աշխարհի թիվ 1 տնտեսությունը շարունակում է իր կայուն ընթացքը։ Ամերիկայի տնտեսական աճը այս տարվա երկրորդ երամսյակում հասել է 3% մակարդակի, գործարար ակտիվության ցուցանիշը կազմել է 54 բալ, ինչը նշանակում է, որ գործարար շրջանակները դրականորեն են տրամադրված Ամերիկայի տնտեսության նկատմամբ։ Վիճակագրական տվյալների համաձայն այլ 2023 թվականի դրությամբ Ամերիկայում լիցենզավորված առևտրային բանկերի մասնակից ուղերի թվականակը կազմել է 69.96 միավոր։ Ռուսաստանը դիմել է Ադրբեջանին և Վրաստանին արտակարգ իրավիճակներում ընդհանուր 600 միլիվատ էլեկտրաէներգիա ներկրելու հնարավորության համար։ Վրաստանից և Ադրբեջանից դեռևս պատասխաններ չեն հնչել։ Այնուամենայնիվ Ռուսաստանը կփորձի բավարարվել առանց էլեկտրաէներգիայի ներկրման։ Չինաստանի ժողովրդական բանկը հայտնել է չինական թվային յուանի օգտագործման զգալի աճի մասին։ Հուլիսի 31-ի դրությամբ բացվել են 180 միլիոն անհատական դրամապանակներ, ավելի քան 7.3 տրիլիոն յուանի գործարքները իրականացվել են փորձնական շրջաններում։ 2014 թվականից ի վեր թվային յուանը լայն կիրառություն է ստացել տնտեսության տարբեր ոլորտներում։ Կառավարությունը փոփոխություններ է կատարել կենսաթոշակից ու նպաստից անկանխիկ գործարքների հետ վճարի, այսպես կոչված քեշբեքի համակարգում։ Հետ վճարը 10-ի փոխարեն 12% է դարձել, այսինքն թոշակառուն նախկին 5000-ի փոխարեն անկանխիկ գործարքներից հետո կարող է հետ ստանալ մինչև 6000 դրամ։ Փոխարենը կառավարության կատարած փոփոխություններից հետո սեպտեմբերի 1-ից սկսած այլևս կոմունալ վճարների ու հեռախոսների լիցքավորման համար քեշբեք չի հաշվարկվում։ Կոմունալ վճարներից ինչու այսուհետ հետ վճար չի հաշվարկվելու հարցին աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը կառավարության նիստի ժամանակ էր պատասխանել, պարզաբանել, որ անկանխիկ գործարքներից հետ վճարի ներդրումը ըստ վերային շրջանառության կրճատմանն է միտված, իսկ կոմունալ վճարումները ըստ վերից դուրս են։ Տնտեսության ըստ վերային շրջանառության կրճատումը
նպաստել այդ քաղաքականության եւ ըստ էության մենք երբ որ այս ծրագիրը մեկնարկում ենք մեր մյուս պետական գերատեսչությունների հետ համագործակցությամբ ենք սկսել մեկնարկը կենտրոնական բանկի եւ ՊԵԿ-ի նպաստելու համար անկանխիկ գործարքները իսկ կոմունալ վճարումներն ըստ էության ամբողջությամբ համարվում են ստվերից դուրս հետեւաբար քանի որ արդեն իսկ ունենք վարկագծային փոփոխություն եւ մեր կեսաթոշակառուները եւ նպաստառուները ակտիվորեն սկսել են օգտագործել անկանխիկ ուրեմն վճարումներ իրականացնելով իրենց քարտերը մենք առաջարկում ենք այս փոփոխությունը իրականացնել։ Պաշտոնական տվյալներով հետ վճարի ծրագրից շուրջ 250,000 շահառու է օգտվում։ Կենսաթոշակառուներին եւ նպաստառուներին այս ընթացքում հետ վճարի տեսքով շուրջ 9 միլիարդ դրամ է վճարվել։ Գործադիրում թեև անկանխիկից հետ վերադարձի առավելագույն չափը 5000-ից 6000 դրամ դարձնելը կենսաթոշակառուների իրական եկամուտների աճ են համարում, իրենք ծրագրից օգտվողները այն կարծիքին են, որ դա իրենց կենսամակարդակը որևէ կերպ չի փոխում։ Տրամաբանությունը այնպիսին է, որ պետությունն է իրականում այդ դրամանագիրը ստորագրելու, որ այդ քեշբեքը գա եւ պետությունն է այդ գումարները փոխանցելու, որովհետեւ ի վերջո այդ թոշակը ինքը գալիս է պետությունին եւ այդ թոշակի առավտուրը պետությունը հարկերի տեսքով ստանալու է եւ այդ հարկերից ինքը նաեւ քեշբեք անելու։ Բայց հաշվով հերթական դիլետանտ որոշումն է, լավ մտածված չի, լավ բացատրված չի, մարդիկ տեղյակ չեն, դրա համար մարդկանց մոտ առաջանում է դժգոհություն։ Կենսաթոշակի բարձրացումը ավելի ճիշտ է, ասում է սոցիոլոգն ու հավելում, հետ վճարի այս հաշվարկով թոշակը ոչ թե ավելացել, այլ մի բան էլ կրճատվել է, քանի որ եթե գումարը կանխիկացնում են, ապա գումար են կորցնում։ Ենթադրենք թոշակառուն ունի 10,000 դրամ, եթե դրանից անգամ 1,000 դրամ է կանխիկացնում, ապա 9,000 դրամից է հետ վճար ստանում, իսկ 10,000-ի դեպքում եթե չի կանխիկացրել 12%-ը, բայց ինչպես կարող են չկանխիկացնել, հակառակ դեպքում այո, գումար կգործնեն։ Հայաստան ժամանողները կարող են օգտվել կանաչ ուղի և կարմիր ուղի նշագրմամբ նոր ցուցանակների QR կոդերից։ Դրանց միջոցով ուղևորները կարող են ծանոթանալ մաքսային ոլորտի ուղեցույցներին և օրենսդրությանը։ Ցուցանակները տեղադրվել են ՊԵԿ էլեկտրոնային առևտրի և օդային տրանսպորտով իրականացվող փոխադրումների վարչության ուղևորների մաքսային սպասարկման և հսկողության բաժնում։